Դուք դիտում եք Civilnet-ը եւ այսօրվա գլխավոր նորությունները։ Նախագահ Սերժ Սարգսյանը դեկտեմբերի 7-ին աշխատանքային այցով կմեկնի Մարսել, մասնակցելու Եվրոպական ժողովրդական կուսակցության պետությունների եւ կառավարությունների ղեկավարների գագաթնաժողովին։ Այդ մասին տեղեկացնում են նախագահի լրատվական ծառայությունից։ Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահները պատրաստ են հանդիպել մոտ ապագայում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների Հովանու ներքո ուղիղ երկխոսությունը շարունակելու համար։ Այդ մասին ասվում է համատեղ հայտարարությունում, որը երեկ Վիլնյուսում ստորագրել են Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի արտգործ նախարարները, ԱՄՆ պետքարտուղար Հիլարի Քլինտոնը եւ Ֆրանսիայի եվրոպական գործերով նախարար Ժան Լեոնետտին։ Սանկտ Պետերբուրգում եւ Մոսկվայում դեկտեմբերի 6-ի երեկոյան ընդդիմության բողոքի ակցիաների 500 մասնակից է ձերբակալվել։ Դրանց թվում նաեւ լրագրողներ կան, որոնց մի մասը ավելի ուշ ազատ է արձակվել։ Ընդդիմության բողոքի ցույցերի պատճառը դեկտեմբերի 5-ին անցկացված խորհրդարանական ընտրությունների ժամանակ տեղի ունեցած կեղծիքներն են։ Սիրիայում Ֆրանսիայի դեսպան Էրիկ Շևալիեն, որը նոյեմբերի կեսերին հետ էր կանչվել Փարիզ խորհրդակցության համար, այժմ վերադառնում է Դամասկոս։ Այս մասին հաղորդում է Ֆրանս պրես գործակալությունը։ Ֆրանսիան Սիրիայում իր դեսպանին հետ էր կանչել եւ փակել էր հյուպատոսական բաժինները նոյեմբերի կեսերին, այն բանից հետո, երբ հարձակման էին ենթարկվել ֆրանսիական դիվանագիտական ներկայացուցիչները եւ անձամբ դեսպանը։ Որվա մնացած կարևոր իրադարձություններին ծանոթացեք civilnet.tv կայքում։